Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Ինչու են ադրբեջանական ծրագրերը հիմնականում տեղի ունենում Սյունիքի շրջակայքում, տեղ գյուղ, այնտեղ երասխ եւ այլն, Վարդենիս, մի խոսքով Սյունիքի շրջակայքում տեղի են ունենում ռազմական սադրիչ գործողություններ։ Հայաստանի Հանրապետության բանակին Ադրբեջանը ստիպում է անցնել ծայրահեղ ծանր ռազմական գործողությունների թշնամու դիմակայելու համար։ Այս ամեն ինչ իհարկե կապված է Սյունիքի միջանց կոչվածին, որը պնդում է Ադրբեջանը, որ իրենք պետք է դա ստանան, իրենք երբեք դա չեն ստանալու, եթե Հայաստանի իշխանությունն էլ դա թույլ տա, Հայաստանի ժողովուրդը վստահենք, որ դա թույլ չի կարող տալ, որովհետև տալ Սյունիքը նշանակում է վերջ տալ Հայաստանի Հանրապետության գոյությանը։ Իհարկե, եթե լինի պատերազմ, Ադրբեջանը մեկ վայրկյան չի սպասի եւ կխփի նաեւ Երևանին, կխփի ցանկացած քաղաքի, գյուղի, ատոմակայանին, նույնիսկ Ադրբեջանի համար դա խնդիր չէ եւ մենք չենք ասում, որ Հայաստանի վերջը միայն կարող է լինել Սյունիք տալով կամ ճանապարհ տալով։ Հայաստանի վերջը չի կարող լինել Սյունիք տալով, հնարավոր է դու Սյունիքը չտաս, բայց իրենք ջնջեն քո քաղաքները, որովհետև այսօր կրակը վերևից է, հեռվից է, այսօր Հայաստանը փոքր երկիր է, եւ Հայաստանը այնքան հեռու չէ Ադրբեջանից, որ այդ կրակոցները ինչ-որ տեղ գան ու հանգեն, ինչպես որ օրինակ Լեռնային Ղարաբաղում կռիվը տեղի էր ունենում Ղարաբաղում, Ստեփանակերտն է դեր իհարկե տուժում, բայց մարդիկ կարողացան նաև գաղթել Հայաստանի Հանրապետությունը այդ ընթացքում։ Եթե լինի կռիվ Երևանում, ուր են գաղթելու երևանցիները, ուր են գաղթելու հայաստանցիները։ Այսինքն մենք պետք է մտածենք հակաօդային պաշտպանություն ունենալու մասին, որովհետև եթե նույնիսկ մենք տվինք ադրբեջանցներին ճանապարհ, միևնույն է ինքը քո թշնամին ագրեսոր պետությունը, իր նպատակը ճանապարհը չէ, իր նպատակը քո երկիրը վերացնելն է, ոչնչացնելն է, դու պետքա դրա մասին մտածես, եւ եթե ինքը դրանով սահմանափակվի, դա կլինի իհարկե սուտ, որովհետև բոլոր բանակցություններից հետո, երբ պետքա լիներ ինտենսիվ խաղաղություն, եղել է ինտենսիվ կրակոցներ, ինտենսիվ լարվածություն, միշտ պահպանվել է ստանդարտ կերպով այդ ամեն ինչը ադրբեջանական իշխանությունները իրականացրել են եւ փորձել են դա միշտ պահեն, որպեսզի վախի մթնոլորտը պահպանվի սահմանին։ Հայաստանի Հանրապետությունը միշտ մտածի, որ հանկարծ չխփեն Երևանին, հանկարծ չխփեն Հայաստանի Հանրապետությանը, բայց այսպես էլ եւս սխալ է։ Ինչու իրենք չեն մտածում, որ հայերն էլ կարող են խփել Բաքվին, հայերն էլ կարող են խփել Ադրբեջանի այլ քաղաքներին, Հայաստանը կարող էր Բաքվին խփել Լեռնային Ղարաբաղից, Հայաստանի Հանրապետությունից։ Իրականում Բաքվին խփելը բավականին դժվար է, որովհետև սահմանից միջև Բաքու ճանապարհահատվածը երկար է, եւ այդ ռումբերը չենք կարող ասել իրականում նշանակետին կհասնեն թե չեն հասնի, բայց նաեւ կա այլ մեթոդներ, օթային ճանապարհով կարող ենք խփել Բաքվին, մի խոսքով խփելու բան լինի կխփենք, բայց հարցը խփելը կամ չխփելը չէ, հարցը այն է, որ մենք պետք է նախ հարվածներ չստանանք, եւ եթե ստացել ենք, ապա պետք է կարողանանք պաշտպանական գործողությունները այնպես ձևակերպել, որ այդ կրակոցները լրացվի եւ Հայաստան ակագրոհի արդյունքում ունենա ավելի մեծ հաջողություն, թե չէ երկիրը կգտնվի վերացման շեմին երկու թուրքական պետությունների արանքում, երկու սպառնալիք, եւ իրենց համար մեծ հնարավորություն, մեկ պատերազմ եւ չկա Հայաստան։ Երեքվա թշնամական գործողությունների մասին հերթական մանրամասներն ենք ներկայացնում։ Ամբողջ գործողությունները տեղ գյուղի մոտակայքում են տեղի ունեցել եւ հետեւյալ պատճառով, որ ադրբեջանցները թույլ չեն տվել հայերը այնտեղ աշխատանքներ կատարեն ինժեներական, որը նշանակում է դիրք ամրապնդել կամ նմանատիպ այլ գործողություններ, 4 զոհ եւ 6 վիրավոր։ Ցավակցում ենք զոհվածների հարազատներին, սա ամբողջ հայ ժողովրդի կորուստն է, եւ մանավանդ այս շրջանում, երբ մենք նոր ենք դուրս եկել պատերազմից ու նորից այս պատերազմական
փոքր գործողությունները, որոնք տալիս են կրկին մեծ ցավ, սա շատ դժվար է ժողովրդի համար հավատալ ինչ-որ մեկին, որ ասում է կլինի խաղաղություն, ստորագրենք, զիջենք եւ այլն, ոչ մի բան չի լինելու. Ադրբեջանցում ինչ ուզում ես զիջիր, զիջում ես Արցախը, ուզում ես Սյունիքը, զիջում ես Սյունիքը, ուզում ես Երևանը։ Այս պարագայում Ադրբեջանը այդ որևէ բանակցություն չի կարող տալ իր հստակ էֆեկտը Հայաստանի Հանրապետության անվտանգություն եւ այլ նմանատիպ բաներ Ադրբեջանը չի կարող խոստանալ ու ապահովել, որովհետեւ իրենց լի իրավ նպատակն է Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը ծնկի բերել թուրքական աշխարհի առջև, Թուրքիան էս կողմից, Ադրբեջան էս կողմից, եւ այս ամբողջ գծի վրա մուսուլմանական պետություններ են։ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է մուսուլմանական պետությունների երկու արանքում, եւ սա շատ բարդ իրավիճակի առջև է կանգնեցնում Հայաստանին։ Տեսեք, ամբողջ Եվրոպան, Ռուսաստանը, Ամերիկան, Ամերիկայի կողքի պետությունները, որոնք սահմանակից են Ամերիկային, եւ ինչպես ասում են, աշխարհի մեծամասնությունը քրիստոնյա է, եւ մուսուլմանական աշխարհն էլ հավաքվում է ոչ թե այդ պետությունների շրջակա տարածքում, այլ հենց Հայաստանի Հանրապետությունը, գտնվում է Թուրքիա, Ադրբեջան, այնտեղ արդեն Իրանն է գալիս, Իրանից հետո լիքը պետություններ, այնտեղ Ադրբեջանից հետո Ղազախստան, Ուզբեկստան, Տաջիկստան եւ այլ նմանատիպ մուսուլմաններ, եւ Հայաստանը ինքը որ գտնվում է այս դիրքում, ինքը ունենում է արդեն հետեւյալ խնդիրը. Ադրբեջանը բոլոր այն մուսուլմաններին համոզում է, որ քրիստոնյա պետությունը Հայաստանը եւ նաեւ ձեր խնդիրը պետք է լինի միավորեն մուսուլմանական այս գիծը, Հայաստանի Հանրապետությունը այսօր բաժանում է այդ աշխարհին իրարից, Հայաստանը իսկապես նրանց բաժանում է ցամաքային ճանապարհով։ Սա շատ կարևոր արձանագրում է, եւ սա նաեւ կարող է Ալիևի համար դառնալ հստակ նպատակ, որ ինքը գտնվում էր նաեւ վերջերս Ղազախստանում, այնտեղ էլ հայտարարություններ արեց, որ Հայաստանի հետ բարդ է աշխատելը, խաղաղություն դեռևս իրենք չեն պլանավորում, որովհետեւ Հայաստանը զիջումների չի գնում, եւ արդեն ադրբեջանական լրահոսում, ադրբեջանական սոցիալական ցանցերում մարդիկ սկսեցին տարածել տարբեր կեղծիքներ. Երևանը մերն է, Սյունիքը մերն է, եւ այլն, Ղարաբաղը պետք է ամբողջությամբ վերցնենք, ռուսներին հանենք, դուրս շպրտենք, այսինքն կան նպատակներ, որոնց մասին իրենք չեն լռում, եւ եթե իրենք խոսում են դրա մասին, ապա իրենք այսօրվա գործողություններով լիարժեք կարող են գնալ